Պատմություն առաջին դեմքից։ Իշխանությունը փոխում է ամեն ինչ, բայց ոչ բոլորին։ Սեդրակ Քոչարյանի հայրը, Սարգիս Քոչարյանը, Դաշբուլաղ գյուղի քահանան էր։ Մեծ ֆիլմ։ Ընտանիքը ամբողջությամբ այնտեղ էր ապրում, բացառությամբ 1-2 ամսվա, երբ Բելան վիրավորվել էր։ Երկու մասից։ Ինքը ինձ զանգեց եւ խնդրեց, որ ես այդ հարցը իրեն համար լուծեմ։ Շատ ցավալի էր այդ ամենը տեսնելը։ Ինձ համար առաջի ազդակը եղավ, երբ գունդը գրավեցին։ Հրաժարական է տվել վարչապետ Սերժ Սարգսյանը։ Այն ժամանակ, երբ Սեդրակ Քոչարյանի հետ հանդիպեցինք, նախագահ Քոչարյանը արդեն մի քանի օր է ինչ կալանավորված էր։ Դա հենց այդ գիշերն էր, այդ գիշերային նիստը, որ հետո պարզվեց, որ իրար զանգում են հեռախոսով։ Իսկ Քոչարյանի հետ կապված ինչ կա, նորություն կա։ Քոչարյանը կլինի։ Մենակ էի, շատ փոքր խցում, 7.5 քառակուսի մետր էր։ Ռուսաստանի նախագահան այցելեց, ինքը այսպես աթոռները դրեց, ասեց՝ Բելլա Լվովնա, նստեք, խոսենք։ 3-4 հոգի ենք սենյակում, երբ որ ինքը 5 րոպեվա մեջ նկարագրեց ինչ է իրավիճակը։ Նախագահի անվտանգության ամենալարված շրջանը 44-օրյա պատերազմ։ Այդ պատերազմում մենք չպետք է պարտվեինք։ Պարտվելու պատերազմ չէր։ Եվ այդ չոր, ռացիոնալ տրամադրությունը փոխանցել մեզ։ Ռոբերտ Քոչարյան, ինչպես որ կամ։ Երկմասանոց մեծ ֆիլմի բացառիկ ցուցադրությունը 5-ի եթերում, մայիսի 6-ին ժամը 21:30-ին։